նկարներով է դատարկ դուք չէ։ Ուրեմն ժողովուրդը նախ բոլորի բարի օր։ Ես շատ լավ վկայություն եմ ձեր անձնարարության, պատրաստականության, աննահանջ լինելու և համառ ու հավատքով ընդառնալու առաջ։ Այսօր մենք կարևոր, շատ կարևոր գործ ունենք անելու և մեզ համար չափազանց հստակ է, որ մեր երկրում հանցագործությունների շղթան շարունակումը և շարունակվելու է, այնքան ժամանակ, մինչև մեկնանց գնահատական չենք տվել կամ չենք կանխարգել է։ Ներողություն։ Ուրեմն մենք կառավարության կադրերի մասին մտածում ենք ավելի շատ։ Դա է, կտոր մաշինը։ Նազան ջան, դու ինձ կանգնենք բոլորս նկարել, էլի։ Մեր ես նախ խնդրում եմ, որ խնդրում եմ, որ ավելի հավաք լինեք ժողովության։ Ուրեմն, ինչպես ասացի, թե հանցագործություններին գնահատական տալու, և թե նաև կանխարգելիչ միջոցներ ձեռնարկելու։ Այսօր երկու գործ ունեն հանձնելու դատախազությանը, ընդ որում միևնույն ժամանակ լրիվ պատկերացնելով ու հասկանալով, որ մեր երկրում ոչ մի ինստիտուտ, ներառյալ իրավական, որևէ ձևով չի ծառայում, չի գործում պետության գերագույն շահից բխած լինելով, այլ ծառայումը մեկ մարդու կամ քաղաքական իշխանությանը։ Եվ այլապես մինչև այսօր բոլոր գնահատականները տրված կլինեին և միևնույն ժամանակ հանցագործության այն շղթան, որ անընդհատ մենք տեսնում ենք մեր կյանքում, համապատասխան վերաբերմունքի կարժանանար իրավապահ համակարգ կողմից, դա կլինի դատախազություն, ազգային անվտանգության ծառայություն և այլն։ Մեր այստեղ գտնվելու պատճառը հենց դա է։ Ուրեմն գործընթաց սկսելու առաջին հերթի հանցագործության կամ հանցագից լինելու Արցախի Հանրապետության և Արցախի մեր բնակչության նկատմամբ նախ ցեղասպանության գործիք հանդիսացած Ադրբեջանի կառավարության կամ Ադրբեջանի նախագահի հանդեպ և նրան հանցակցության հանցակից եղած, ուրեմն Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցրած է հանդեպ։ Մենք գիտենք, որ անցյալ տարի այս օրերին արդեն սեպտեմբերին գրեթե 1 տարի և ավելի առաջ մեր հայ հարազատ քույրերն ու եղբայրները Արցախից էթնիկ զտման ենթարկվեցին, որի մեջ պարունակում են ցեղասպանության տարեր, և դրա գնահատականը տրվել է միջազգային հարթակներում։ Այդ իմաստով Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն վարույթ է ձեռնարկել կամ գործողություններ կատարում, որոնք այդպես էլ մեզ հայտնի չեն, թե ինչ կարգավիճակում են գտնվում։ Ձեռնարկել Ադրբեջանի Հանրապետության դեմ, բայց կիսատը մնացել կամ չգիտենք ինչ կարգավիճակում են, կարճել են, չեն կարճել, շարունակվում են, չի շարունակվում։ Քիչ հետո մեր իրավաբանը պարոն Հովհաննես Կուդրյանը մանրամասն կներկայացնի գործը,
ես պարզապես կամ գործելը, ես պարզապես ուզում եմ վերստին նշել, որ մենք այստեղ ենք գտնվում հանցակցության մասին, ցեղասպանության, էթնիկ զտման հանցակցության մասին քրեական վարույթ հարուցելու Նիկոլ Փաշինյանի դեմ, որպես այդ ամբողջ գործընթացին այդ հանցագործությանը հանցակից։ Երկրորդը, միևնույն ժամանակ կանխարգելելու այն վտանգավոր գործընթացները, որ տեղի են ունենում մեր երկրում, վերջինը դրանցից սահմանադրական դատարանի գործածը, դրա նույն ժամանակ, գրեթե նույն ժամանակ ՄԱԿ-ի ամբիոնից հնչեցրած դարձյալ նույն մարդու Նիկոլ Փաշինյանի ամենավտանգավոր հայտարարությունը, որ եթե խաղաղության պայմանագիրը հակասի Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, ուրեմն մենք կփոխենք սահմանադրությունը։ Այս մոտավորապես այս երանգների մեջ նշած, այսինքն փորձելով Հայաստանի Հանրապետության ժողովրդին կամ աշխարհի վրա ծախել մի այնպիսի հանցագործություն, որ ենթադրելով, որ մեր արդեն իսկ ենթադրելով, որ մեր սահմանադրությունը իր մեջ պատերազմական բնույթ է պարունակում, որովհետև մեր սահմանադրությունը հակառակը ոչ թե պատերազմական, այլ որևէ սահմանադրություն, այս պարագային Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը չի կարող պատերազմական բնույթ պարունակել, և որևէ խաղաղության պայմանագիր որևէ տեսակի չի կարող հակասել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Եվ սա այն մեծ շղթանը, որի մասին քիչ առաջ խոսում էին, արդեն բարդված այս պահին սահմանադրական դատարանի վրա աշխատանքային այդ կանոնակարգի միջոցով և վստահ եմ հետագա բոլոր քայլերով բարդելու բոլորի վրա հանցագից դարձելով բոլորին ինք մնալով անմեղ ճակերտավոր ասած։ Ուրեմն մեր երկրորդ գործը հենց դրա մասին է։ Այստեղ մենք տեսնում ենք նկարները մեր ռազմաքաղաքական ղեկավարության, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության, որոնք արդեն 1 տարի շարունակ գտնվում են Բաքվի բանդերում, լսում ենք նաև դեպքեր, հատկապես Վերջին շրջանի Ռուբեն Վարդանյանի հետ կապված, Արցախի նախկին պետնախարարի և մյուս բոլորի մասին, որ կտանքների են ենթարկում զանազան տանջանքների են ենթարկում Բաքվի բանդերում, թե հոգեբանական, թե ֆիզիկական, և իրենց ներկայությունը Բաքվի բանդում հենց այս հանցագործությանը հանցակից լինելու բարձրագույն արտահայտությունը, այսօր որևէ հարթակում մեր ռազմաքաղաքական ղեկավարության, մեր գերիների մասին Հայաստանի Հանրապետության գործող այսպես կոչված իշխանությունը ձայն չի հանում, որևէ ծպտուն չի հանում, չպաշտպանելով իր իսկ հայրենակիցների իրավունքները, որևէ ձևով պաշտպանելով իր իսկ հայրենակիցների իրավունքները։ Եվ մենք ուղղակիորեն բացի ամոթից, այն զգացումից, որ մեր ընկերները, եղբայրները գտնվում են տաժանակի վայրերում, Բաքվի բանդում, թշնամական բանդում, նաև միևնույն ժամանակ պահանջում են նրանց վերադարձնելու, ազատելու և վերադարձնելու Հայաստան։ Եվ Հայաստանի Հանրապետությունը, անշուշտ ես վերջում կխոսեմ, Հայաստանի Հանրապետությունը պարտավորություն է ստանձնել լինել երաշխավորը Արցախի մեր քույրերի և եղբայրների, թե Արցախի Հանրապետության որպես միավոր և թե բնականաբար բնակչության։ Սակայն այդուհանդերձ նա որևէ քայլ չի արել այդ երաշխավոր լինելու հանգամանքը գործադրելու համար։ Մանրամասների մասին քիչ հետո խոսի և չի փոխվել մեր ազգային անվտանգության, ռազմավարության որևէ դրույթ, կառավարության ծրագրի, նախընտրական ծրագրի, կուսակցական ծրագրի, որևէ դրույթ չի փոխվել, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության և Արցախի ազգաբնակության երաշխավորը չէ ասելով, և խախտվել է նաև այդ բոլորը, որևէ բան չի փոխվել այս բոլոր
բոլոր ծրագրերում եւ նաեւ նախագծերում եւ նաեւ գաղափարներում, բայց արտանագրված թե օրենս դրական, սահմանադրական իմաստով, թե կառավարության ծրագրում, թե ազգային անվտանգության ռազմավարության այդ հայեցակարգում, թե որևէ այդտեղ եւ այս ու անդրս այս կառավարությունը իր գլխավորում անդրս որևէ կերպով չի կատարել այդ բոլորը եւ հետեւաբար հանցագործությանը հանցագիծը դարձել ինքն էլ միջոց լինելով այդ հանցագործության։ Հիմա մենք ինչպես ասացի խոսքը փոխանցեմ պարոն Հովհաննես Խուդոյանի գործի մասին խոսելու շատ լավ, այս տարիքով, քանի որ գտնում եմ դատախազության շենքի առջև, տեսնում եք դռները անում փակ են, ուրեմն, չգիտեմ մեկ էլ երբ են անում փակել, ուրեմն այս ընթացքում մենք որոշ ժամանակ ենք տրամադրում, պահանջում ենք, որպեսզի գլխավոր դատախազը կամ մեծ գլխավոր դատախազը վարիչի եւ բացատրություն ներկայացնի այս գործընթացի վերաբերյալ, որը իրենք իսկ կամ քննչական կոմիտեն սկսել է անցյալ տարի հոկտեմբեր ամսին։ Եվ մենք որոշակի ժամանակից հետո, մեզ համար ողջամիտ ժամանակից հետո, եթե իրենք արձագանքից լավ, եթե ոչ, մեր գործընթացը այստեղ կշարունակի։ Հիմնի բանը սկսած։ Շատ չէ, լսեցին կարծում եմ, 20 րոպե կես ժամ, մինչև որ պատրաստվեն, արդարվեն, սուրճ ճխմեն, մի քիչ հանգստանան, խորհրդակցեն։ Սրբազան, սուրճ, եթե դատախազը ինքը ձեզ հրավիրի, օրինակ, սուրճ խմելու եւ քննարկելու անձամբ կբարձրանաք, որ ավելի օրինակ հանգիստ պայմաններում լինի։ Ներկայացուցիչները կբարձրանան, բայց լրատվության ներկայացան։ Իսկ դատախազը իշնի այդտեղ ինչ եք ուզում ակնկալի այդտեղ բացատրություններ տալու։ Այս միկրոֆոնը։ Բայց ինքը դեռ փաթեթը չի ստացել, չէ՞։ Այդ ախոշին ասել։ Նախորդ գործի է շարունակությունը։ Անցյալ տարի մենք ընդունում ենք այն։